Դրոշմանիշային վճարները պարտադիր ու ժամանակին կատարելու համար պետական եկամուտների կոմիտեն հարկ վճարողների շրջանում իրազեկման տարբեր գործիքներ է կիրառում։ Դրոշմանիշային վճարը նախատեսված է զինծառայողների կյանքին ու առողջությանը պատճառված վնասների հատուցումը ապահովելու համար։ Չվճարելու դեպքում պետությունը կարող է անհրաժեշտ քայլեր իրականացնել։ Հաշվարկված դրոշմանիշային վճարի գծով պարտավորությունները գանձելու նպատակով հարկային մարմնի կողմից համաձայն վարչարարության հիմունքների եւ վարչական վարույթի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված կարգով հարուցում են վարչական վարույթներ եւ կայացվում են գումարը գանձելու վերաբերյալ որոշումներ։ Այնուհետեւ որոշումները կայացվելուց հետո, երբ հարկ վճարողները չեն վճարում պարտավորությունները եւ որոշումները դառնում են ամբողջարկելի, դրանք ներկայացվում են հարկադիր կատարման ապահովող ծառայություն կատարման համար։ Վճարումների գործընթաց տարակ կազմակերպելու համար պետք է էլեկտրոնային համակարգ ներդրել։ Սակայն այս եղանակով, եթե հարկ վճարողը 5 աշխատանքային օրվա ընթացքում չի իրազեկվում, վարույթի փաստաթղթերը տեղադրվում են Հայաստանի Հանրապետության հրապարակային ծանոթությունների պաշտոնական կայքում։ Դրոշմանիշային վճարի գծով վճարարությունը իրականացվելու է էլեկտրոնային կարգով, եւ հարկ վճարողներին ծանոթությունները, ինչպես նաեւ կայացվող գումարը գանձելու վերաբերյալ որոշումները ուղարկվելու են էլեկտրոնային կարգով։ Հարկ վճարողները կարող են իրենց ուղարկված փաստաթղթերը տեսնել հարկային մարմնի հաշվետվությունների ներկայացման էլեկտրոնային կառավարման համակարգի հարկ վճարողի անձնական էջում։ Օրենսդրական փոփոխությամբ դրոշմանիշային վճարները նախկին 1000 դրամի փոխարեն այժմ հաշվարկվում են պրոգրեսիվ սանդղակով։ 2019-21 թվականներին հարուցված վարչական վարույթների արդյունքում կայացվել են 3477 գանձման որոշումներ և վերականգնվել է 1,233 միլիոն դրամ գումար։ 2019 թվականին 237 որոշումով վերականգնվել է 155 միլիոն, 2020 թվականին 1012 որոշումով 167 միլիոն, իսկ 2021 թվականին կայացված 2228 որոշումների արդյունքում վերականգնվել է շուրջ 910 միլիոն դրամ։ Այդուհանդերձ, մեկ տեղեկատվական բազայում դեռ առկա են բազմաթիվ հարկ վճարողներ, ովքեր ունեն դրոշմանիշային վճարի գծով պարտավորություններ։ Պետական եկամուտների կոմիտեն նախազգուշացնում է, եթե որոշմամբ չկատարված պարտավորության գումարը գերազանցում է 1,500,000 դրամը, հարկային մարմինը կարող է իրականացնել գույքի արգելադրման աշխատանքներ։ Կոմիտեն հարկ վճարողներին հորդորում է պատշաճ կատարել դրոշմանիշային վճարների գծով պարտավորությունները և խուսափել խնդիրներից։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։